Նայ, ես քեզ ինչ կառաջարկեմ, ես քեզ միանգամից հասկացա, որովհետև զգում եմ ես այդ էներգիան։ Քեզ ոչ տարոյով, ոչ էլ Լենորմանով կանխատեսում պետք չի, քեզ պետք ա լինելու հոգեմատրիցատ հաշվենք, որովհետև եթե առողջականի հետ էլ կապ ունի, 4 թիվը բնականախնդիր ա 4-ի հետ։ Ես քեզ 4, մի կներեք էլի, մի րոպե, 4 թիվը ինչի հիշեցիք, տիկին Աննա։ Ես 4 թվի 4 անուն չեմ։ թիվը առողջության հետ կապ ունի։ Բա ինձ, վայ մամա ջան։ Հա, Ես ես մի 6 ամիս է ամեն օր 44 եմ տենում։ Դե տեսնում ես, նայ, հետի հենց էդ ա, առողջությանդ հետ ա կապված, ուրեմն ժամանակին ես դիմել։ Հոգեմատրիցատ կհաշվեմ, որովհետև ես հոգեմատրիցայի կանխատեսումները որ անում եմ, երևի նկատել ես, ես նաև թվանշաններով վերլուծության կանխատեսումները ինչպես երեկ է արել, հա, դատը կշահի, թե ոչ։ Մենք տեսանք անցածն էլ ճիշտ եղավ, էս տենց կլինի, որովհետև դաբրոն ես տվեցի հնարավոր ա հունիսից օգոստոս մինչ, բայց